2015 թվականի հունվարի 1-ից գիտական եւ գիտատեխնիկական ծրագրերում ընդգրկված գիտաշխատողների հավելավճարը կբարձրանա։ Հավելավճարի չափը կախված է գիտական աստիճանից։ Այս մասին հայտարարեց Կրթության եւ Գիտության նախարարության Գիտության պետական կոմիտեի նախագահը Սամվել Հարությունյանը, հիշեցրեց, որ նախկինում գիտությունների դոկտորի հավելավճարը 20000 դրամ էր, իսկ գիտությունների թեկնածուինը 10000 դրամ։ Գիտության դոկտորների հավելավճարները կդառնա 50000 դրամ, այսինքն 3.5 անգամ կաճի։ Գիտության տեխնացիներին նույնպես 3.5 անգամ կաճի կդառնա 25000 դրամ, այսինքն հիմնական աշխատավարձին կգումարվի նաև այս հավելավճարը, որը հնարավորություն կտա փաստորեն գումարային աշխատավարձը մեծացնելու 25-ից 30%-ով։